Բարի երեկո, եթերում է մարդկային գործոնը։ Մենք բազմիցս մեր հաղորդումների ընթացքում անդրադարձել ենք հաշմանդամություն ունեցող մարդկանց խնդիրներին, զուգահեռելով դա ներառական կրթության համակարգի ներդրմանը։ Փաստն այն է, որ հաշմանդամություն ունեցող իհարկե մասնավորապես երեխաները իսկապես ունեն հասարակություն ինտեգրվելու առաջնային խնդիր, եւ այդ ինտեգրումը չի կարող տեղի ունենալ լոգբանավոր կամ հոգեբանական կերպով, այլ հենց մասնավոր ֆիզիկական եւ կենցաղը հարմարեցնելու բոլոր հիմքերը հաշվի առնելով։ Ահա այս մասին եք ուզում այսօր խոսել եւ շեշտում ենք հենց ոչ թե միայն կրթություն ստանալու պահը, կրթություն զուտ գիտելիքային առումով, այլեւ ֆիզիկական, մարմնական կրթություն, ինչը որ պետք է ամուր կամք ձևավորելով տա նրանց ապրելու, ստեղծագործելու, արարելու ցանկություն։ Բարի երեկո ենք ասում մեր բոլոր հյուրերին, որոնք արդեն տաղավարում են եւ սիրով հրավիրում այսօր մասնագետներին, ովքեր որ կտան, կբարձրացնեն եւ խնդիրները եւ կտան գուցե սպառիչ պատասխաններ։ Մանկական զարգացման հիմնադրամի ղեկավար Լուսինե Սիմոնյան, հաշմանդամային սպորտի հայկական ազգային ֆեդերացիայի քարտուղար Վարդուհի Արամյան, համեցեք։ Բարի երեկո, բարի գալուստ։ Ես գիտեմ, որ թեման ամենահեշտ թեմաներից չէ եւ բազմիցս քննարկումների արդյունքում միևնույնն է լուծումներ կան, որոնք մնում են առկախ։ Լուսինե, ես կխնդրեի ներկայացնեք, գիտեմ, որ մանկական զարգացման հիմնադրամը մշտարթուն է եւ ասես հսկողությամբ ուսումնասիրություններ է կազմակերպում, կարող եք ասել ինչպիսին է այսօր իրավիճակը հաշմանդամություն ունեցող երեխաների համար։ Մենք որպես հիմնադրամ 2009 թվականից ենք աշխատում հաշմանդամություն ունեցող երեխաների հետ, չնայած համարում ենք, որ մենք անհատի զարգացման կենտրոն ենք, որովհետև յուրաքանչյուր մարդ իր պոտենցիալի առումով զարգացման հնարավորություններ ունի, եւ այսօր հատկանշական է նշել խոսել ներառական կրթության մասին, բայց ավելի շատ, քանի որ վերաբերում է սպորտի եւ արվեստի միջոցով հաշմանդամություն ունեցող մարդկանց ներառման խնդրին, ասեմ, որ 2011 թվականից փորձել ենք հիմնել ներառական թատերախումբ, որը հենց արվեստաթերապիայի եւ թատրոնաթերապիայի միջոցով երեխաներին ներառում է, եւ հենց այդտեղ արվեստը, որպես այդպիսին, կարողանում է կամք դաստիարակել եւ կարողանում է երեխաներին թույլ տալ, որպեսզի իրենք բացեն իրենց պոտենցիալը։ 30 երեխա է այս պահին մենք ենք ներառական թատրոնում, երեխաներից յուրաքանչյուրը ունեն իրենց առանձնահատկությունները, իրենք հյուրախաղերով հանդես են եկել Հայաստանի տարբեր մարզերում։ Լուսինե, ներեցեք մեկ հարց, ձեր նշած անդամների հետ աշխատում են մասնագետներ, թե աշխատում են հենց իրենց տարեկից երեխաները, որպեսզի եւս տեղ ունենա այդ ինտեգրում ասված։ Ուրեմն թատերախումբը ինքնին ներառում է 12-ից 18 տարեկան երեխաներ, աշխատում են հատուկ մանկավարժներ, հոգեբաններ եւ իհարկե թատերաթերապիայի մասնագետը, որը հստակ պատկերացնում է այդ ինչպես երեխային տանել, որոնք կարողանան բարձրանալ բեմ եւ մեծ հանդիսատեսի մոտ ուղակի խաղալ Սարոյանի «Ես եւ դու» օրինակ ներկայացումը, որը Երևանում Սարոյանի ծննդյան օրը ներկայացրել ենք եւ մեծ, շատ մեծ հաջողություն է ունեցել։ Լուսինե, կարող եք ասել ինչպիսի առաջիկայում ինչպիսի մշակութային արդեն ձևավորված նախագծեր կան եւ արդյոք արդյունքը տեսանելի է երեխաների արտ-թերապիայի միջոցով։ Ես կարծում եմ, որ թե մտավոր զարգացման, թե ֆիզիկական զարգացման, թե ընդհանրապես տաղանդը բացելու եւ յուրաքանչյուր այդ երեխայի անհատի տաղանդը բացելու շատ լավ պրոգրես կա։ Մենք բազմիցս դեպքեր ենք ունեցել, որ երեխաները, որոնք քայլելու կամքը դեռ դաստիարակված չէր, բայց կարողացան ներգացման օրը ուղակի կանգնել եւ մեկ քայլ կատարել։ Մենք երեխաներ ենք ունեցել, որոնք TEDx-ում խոսք են ասել, որոնք ունեն հաշմանդամության եւ մտավոր խնդիրներ։ Ճիշտն ասած, ծրագրային առումով փորձում ենք միշտ այնպես անել, որ ծրագրեր լինեն, համագործակցենք տարբեր դոնոր կազմակերպությունների հետ, բայց ես շատ կուզեի, որ պետությունը տեր կանգնի նման նախաձեռնությունների, որովհետև հիմնադրամները իրենք տարբեր տեղերից են կարողանում վերել։ Այս պահին թատրոնի ծրագիրը ԱՄՆ դեսպանատան կողմից ֆինանսավորվել էր եւ վերջացել էր։ Մենք շարունակում ենք երեխաների հետ հանդիպումները եւ հույս ունենք, որ թե հանրությունը, թե անհատներ, որոնք կարեւորում են այդ երեխաների ներառման խնդիրը, կկարողանան սատար կանգնել եւ թույլ տալ մեզ, որպեսզի շարունակենք նոր սցենարներ գրելու, նոր երեխաների ներառելու եւ այդ ընթացքը տանելու առաջ։ Շնորհակալություն։ Վարդուհի, կարող եք ասել ինչպիսի հաջողություններ ենք գրանցել մարզական ոլորտում եւ գործառույթը ֆեդերացիայի ներկայացրեք, խնդրում եմ։ Հաշմանդամային սպորտի հայկական ազգային ֆեդերացիան փորձում է ոչ թե թերապիաներ իրականացնել, այլ երկիր բերել
մարզաձևեր, լուրջ սպորտաձևեր, որոնք բարձրեն բոլոր թերապիաներից եւ բարձրեն այն ոլորտ, այն ամենից, ինչը մենք կոչվում ենք ներառում կամ ինտեգրում, այսինքն սպորտում արդեն կայացած, ինտեգրված ու մարտունակ մարտիկ են հայտնվում եւ դա մենք ներառում ենք, ներարկում ենք կարծես դեռևս փոքրուց, որպեսզի անգամ հաշմանդամություն ունեցող տարբեր մարտիկ մեծանան առողջ հոգեբանությամբ եւ պայքար պատրաստ պայքարի այս կյանքում։ Պատրաստ ինչպես եք ներգրավում ձեր անդամներին։ Ֆեդերացիան ստեղծվել է հայկական ճամբար հասարակական կազմակերպության հիմքի վրա, որը եւս տարիներ շարունակ աշխատում է ոլորտում եւ շահառուների ներառման հետ կապված խնդիր չկա, որովհետեւ սպորտի ոլորտում գրեթե ոչինչ մեր երկրում չի արվում։ Ես չեմ ուզենա շատ բարձր բաներ ասեմ, պարզապես դրա ապացույցն են մեր ֆիզկուլտուրայի առարկայի դրվածքը մեր բոլոր ներառական դպրոցներում, ինչպես նաև այն հանգամանքը, որ մեր երկրի ոչ մի մարզադպրոցում չկա որևէ հաշմանդամություն ունեցող երեխա, երբ այդ մարզադպրոցների թիվը 165-ից ավել է եւ դրանք գտնվում են տարբեր ենթակայությունների տակ։ Կարծում եմ սա ամեն ինչ ասում է եւ հաշմանդամային սպորտի վիճակի մասին այսօր խոսել մեր երկրում մի քիչ լուրջ չի։ Հաշվի առնելով, որ չկա ընդհանրապես հիմք դրած, հա՞, հաշվի առնելով, որ չկա պետական աջակցություն, որտեղ այն ամենը, ինչ անում են հասարակական կազմակերպությունները, դրանք շատ տարերային են, շատ էպիզոդիկ եւ կախված ֆինանսավորումներից, որոնք կհնարավոր կլինի գտնել դոնորներից։ Եվ դա չի ապահովում հիմք հաշմանդամային սպորտի զարգացման համար։ Այն դեպքում, երբ որ մեր երկիրը վավերացրել է ՄԱԿ-ի կոնվենցիան, որի 30-րդ հոդվածը հստակորեն ասում է՝ հաշմանդամություն ունեցող անձանց ներգրավում եւ ներառում բոլոր մակարդակներում անցկացվող սպորտային միջոցառումներին։ Ինչ ունենք մենք այսօր։ Դե մի բան է գրած թղթի վրա, ինչ որ օրենք կամ եզրակացություն, մի բան է դա ի կատարած այլ կյանքում, թույլ տվեք ներկայացնել տաղավարում արդեն ներկա հյուրերին։ Հայկական հատուկ օլիմպիադաներ հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն Արտակ Իսրայելյան, բարի երեկո։ Փյունիկ հասարակական կազմակերպության ծրագրերի ղեկավար Ռուզաննա Սարգսյան։ Այս կողմում երիտասարդ նոր սերունդ, ով կարողացել է հաղթարել բազմ դժվարություններ եւ հասնել հաջողությունների, Աղավնի Սանդուրյանը, որը ներկայացումների է մասնակցում, ծափարեն Աղավնուն, արդեն արտիստ է դառնում, եւ Տիգրան Գևորքյանը, որը հաջողություններ ունի մարզական ասպարեզում, նրանից կիմանանք։ Բարի երեկո։ Արտակ, այս պահին թույլ տվեք հարցնել։ Ինչպիսի բացթողումներ կան այս ոլորտում, որոնք որ կարող էին շտկվել, բայց ժամանակի ընթացքում դեռևս դրանց ձեռքը չի հասել պետության կամ կազմակերպությունների, եւ երկրորդ, հիմնական խնդիրները այսօր որոնք են, որոնք անհապաղ պետք է շտկվեն։ Ինչպես նշեցին իմ գործընկերները, մեր կազմակերպությունը նույնպես կատարում է սոցիալական աշխատանք, սպորտի միջոցով ինտեգրման աշխատանք ենք կատարում, որը որ բականին հաջողված է, դա լինի սպորտ թե մշակույթ, ինչևից է այս դաշտում եւս կան բացթողումներ, այն առումով ես կփորձեմ բերել կոնկրետ օրինակներ, կապված մեր մարզիկների, մարզունների հետ կապված, որոնք ամբողջական չեն կարողանում կիրառել մարզաբազաների բացակայության համար կամ համապատասխան պայմանների բացակայության պատճառով, հա՞, գուցե։ Եթե լինեին մարզաբազաներ, այդ դեպքում կանդրադառնայինք նաև պայմաններին։ Իհարկե պայմանները մաշված, գույքը մաշված, ամենը, բայց հիմնական խնդիրը նրանում է, որ հասանելի չեն այդ մարզադպրոցներն ու մարզաբազաները մեր մարզիկներին։ Ավելի շատ կոմերցիոն են դրանք, քան թե հասարակական, որից որ պետք է օգտվեն հասարակության բոլոր խավերը, ոնց որ արվում են այլ երկրներում։ Արտակ, ներեցեք, դուք հայկական հատուկ օլիմպիադաներ հասարակական կազմակերպության գործադիր տնօրենն եք, դուք ունեք պատվավոր նախագահ, բայց այս ֆեդերացիան արդյոք կարող էր գործել ու աշխատել առանց հիմնական մարզային բազա ունենալու։ Դուք ինքներդ փորձել եք ստեղծել հիմք հանդիսանալ ինչ որ նման երևույթի։ Չէ, մենք համենայն դեպս շարունակում ենք մեր անձնական կապերով պետության որոշակի աջակցությամբ նույն այդ մարզաբազաներից օգտվենք։
բայց ես բերեմ թվեր հատուկ օլիմպիադաների շարժումը 28 ամառային եւ ցմեռային օլիմպիական ծավերով հնարավորություն ունի գործելու մարզումներ անցկացնելու բայց նշածս պայմանների բացակայության պատճառով մենք միայն կարողանում ենք 3 կամ 4 մարզածև սարգացնենք մեր մարզիկները հնարավորություն են ունենում միայն օգտվել ֆուտբոլ մարզածևն ենք սարգացնում սեղանի թենիսը լող եւ ատլետիկա ծավերը 90 թվականից է գործում ֆեդերացիան շարժման անդամեն դարձել նախկինում խորհրդային միության բոլոր հանրապետությունները սկիզբը եղել է 90 թվականին բայց որոշակի աշխատանքներ են կատարվել եւ 2001 թվականից վերակազմավորվել է մեր կազմակերպությունը վերանվանվել է դարձել է հայկական հատուկ օլիմպիադաներ ու 2001 թվականից մեր գործունեությունը նորից վերսկսել ենք։ Եթե հայկական հատուկ օլիմպիադաների գործունեությունը համեմատենք դրսում գործող այլ կազմակերպությունների հետ, այնտեղ ունեն պետական ֆինանսավորում։ Ես հեռու չգնամ եվրոպական կամ ավելի զարգացած այլ երկրներ, մեր հարևան երկու պետություններում պետության կողմից շատ մեծ աջակցություն եւ հիմնականը պետության կողմից է արվում իրենց աշխատանքները, ծավալում աշխատանքները պետության ֆինանսավորման ու աջակցության շնորհիվ լինում։ Շնորհակալություն։ Ռուզաննա, ինչպիսի ծրագրեր են իրականացվում եւ արդյոք հատուկ մշակվում են ծրագրեր երեխաների համար, հաշվի առնելով նրանց խնդիրները, յուրահատկությունները կամ անգամ տարիքային շեմը։ Նախ ասեմ, որ մեր կազմակերպությունը Հայաստանի աշխատանքների քյունիկ միությունը ստեղծվել է երկրաշարժից անմիջապես հետո, այսինքն բուն շարժարիթը եղել է երկրաշարժը, օգնել աշխատանքություն ստացած անձանց վերականգնվելու սատար պետք կանգնեինք նրանց, որպեսզի կարողանային այդ երկրաշարժի ստրեսները հաղթահարել եւ ի սկզբանե կազմակերպությունը երբ որ սկսում է իր գործունեությունը աչքի առջև ուներ հենց նրանց ֆիզիկական, սոցիալ, հոգեբանական վերականգնումը։ Ինչպես միշտ։ Եվ բնականաբար, այո, եւ բնականաբար մեր բոլոր ծրագրերը սկսեցին ձևավորվել ըստ հենց այդ ուղությունների։ Հասկացան գործնեության ընթացքում, որ սպորտը հաշմանդամություն ունեցող անձանց վերականգնման լավագույն միջոցն է։ Սպորտի միջոցով ցանկացած անձնավորություն կարողանում է ինքնագնահատականը բարձրացնել եւ կարողանում է ձեռք բերել ինքնավստահություն։ Եվ այս 25 տարիների ընթացքում պետք է ասեմ այն երիտասարդները, այն երեխաները, որոնք դեռևս երկաշարից անմիջապես հետո երեխաներ էին, այժմ երիտասարդներ են եւ ընդգրկված նրանք, ովքեր ընդգրկվեցին սպորտի մեջ, հանդես եկան որպես լիարժեք հասարակության ինտեգրված անդամներ։ Նրանք հանդես եկան բազմաթիվ պարալիմպիկ խաղերում, պարալիմպիկ խաղերը, ինչպես գիտեք, հաշմանդամների համար նախատեսված նույն օլիմպիական խաղերն են, որտեղ հավասարը հավասարին իրավունքով հաշմանդամություն ունեցող անձիկ են մրցակցում միմյանց հետ, եւ սպորտը նրանց հնարավորություն տվեց ինքնադրսևորվելու եւ լիարժեք հասարակություն ինտեգրվելու։ Այո, մեր կազմակերպության ծրագրերը միտված են ներգրավելու հաշմանդամություն ունեցող երեխաներին եւ երիտասարդներին հասարակություն, նրանց զորացնելու եւ հնարավորություն ստեղծելու նրանց համար դառնալ լիարժեք։ Չնայած հասարակական կազմակերպությունների հնարավորությունները այս պահին այդքան մեծ չեն, մենք հիմնականում պետական հովանավորություն չենք ստանում, ինքներս ձևավորում ենք ծրագրերը, դիմում ենք տարբեր հովանավորների, փորձում ենք գտնել հովանավորներ այդ ծրագրերի իրականացման համար, բայց ամեն դեպքում քարտ գիտակցում ենք, որ մշակույթը, մշակութային ծրագրերը եւ մարզական ծրագրերը հաշմանդամների ինտեգրացիային միտված լավագույն ծրագրերն են, լավագույն միջոցառումներ են, որոնք կարելի իրականացնել։ Շնորհակալություն Ռուզաննա, մենք այսօր խոսում ենք հաշմանդամություն ունեցող երեխաների խնդիրների, նրանց մարզային, մարզական եւ արվեստի հետաքրքիր դրսևորումներով առողջացնելու եւ ի վերջո բերելու հասարակության հավասար շերտերի հետ միասին ապրելու եւ ստեղծագործելու այս փաստին։ Խոսում ենք կարևոր ու արդիական թեմայի մասին, կարճատև դադարից հետո կշարունակենք։ Ծնողի ներկայությունը, ընտանիքի անդամների ներկայությունը մեծ ոգի եւ շունչ է հաղորդում մարզիկներին։ Խոսելով ներառական կրթության մասին, չենք կարող չտեսնել ծնողին եւ ծնողի դերակատարումը այդ համակարգի մեջ։ Ես պատիվ ունեմ ներկայացնելու իմ մեդալները։ Ես 2007 թվականին մինչեւ 2011 թվականին ես ունեցել եմ հետագա մրցումները
Կան խնդիրներ, որոնք երբեք չեն սպառվում, եւ այսօր մենք քննարկում ենք շատ կարեւոր մի հարց։ Թույլ տվեք հրավիրել, շարունակելով մեր թեման, հրավիրել մյուս հյուրերին՝ երեխաների զարգացման միջազգային կենտրոնի հոգեբան, արտ թերապիստ Ալվինա Հայրապետյանին եւ Մոնթե Մելքոնյանի անվան թիվ 11 հիմնական դպրոցի մասնախմբի ղեկավար, արվեստի ուսուցիչ Սոնա Շահինյանին։ Բարի երեկո։ Ալվինա, այսքան խոսում ենք ներառական կրթությունից եւ գաղտնիք չէ, որ այս ներառական կրթություն երևույթը ինքնին երբ ընդգրկվում էր, արդեն ուներ բազմաթիվ խնդիրներ, հա։ Հետաքրքիր է, տարիներն անցնում են, բայց արդյոք այս խնդիրներից ոմանք կարողանում են ստանալ համապատասխան լուծումներ, եւ մենք ունենում ենք մասնագիտական համալրում երեխաների հետ աշխատելու համար։ Նախ ներկայացնեմ, որ երեխաների զարգացման միջազգային կենտրոնը կոմպլեքս շրջկողական աշխատանք է մատուցում մասնավորապես աուտիզմ ունեցող երեխաների եւ դեռահասներին, եւ ներառական կրթությունը հիմնականում շեշտադրում է ոչ վերբալ հաղորդակցման միջոցով երեխաների մոտ որոշակի հմտություններ զարգացնելուն։ Եվ մենք ունենք բազմաթիվ անգամներ մասնակցել ենք տարբեր ցուցահանդեսների ՆՓԱԿ արվեստի կենտրոնում 2011 թվականին Երևանի Գեղարվեստի Պետական Ակադեմիայի երիտասարդ արվեստագետների հետ համատեղ ցուցահանդես, 2013-ին ևս ՆՓԱԿ արվեստի կենտրոնում կայացավ մեկ այլ ցուցահանդես Ներքին Ձայն, այնտեղ մասնավորապես ներկայացվում էր աուտիզմ ունեցող երեխաների աշխատանքները, եւ ինչով է կարեւորվում առհասարակ նկարների ցուցադրումը, քանի որ արվեստը լավագույն միջոցն է հաղորդակցվելու արտաքին աշխարհի հետ, եւ այն փաստը, որ աուտիզմով շատ երեխաներ վերբալ հաղորդակցումից զրկված են, եւ դա լավագույն միջոցն է, որպեսզի երեխաները կարողանան հաղորդակից դառնալ, փոխհարաբերվել արտաքին աշխարհի հետ, եւ մեկ շատ կարեւոր միջոցառում 2013 թվականին արվեստագետներ առանց սահմանների ծրագրի շրջանակում արվեստի դեսպանատներում, ես տեսել եմ ամերիկյան դեսպանատանը, այո, Արարատը, երեխաների զարգացման միջազգային կենտրոնից այնտեղ ներկայացավ եւ ստացավ անգամ սերտիֆիկատ անձամբ ԱՄՆ դեսպան Ջոն Հեֆերնի կողմից, որը, որ կարծում եմ, շատ մեծ խրախուսանք է թե երեխայի, թե ընտանիքի համար։ Շնորհակալություն, Ալվինա, ավելի ճիշտ հարցս ուղում եմ բոլորիդ։ Ներառական կրթությունը ինքնին ներկայանում է որպես համակարգ, սակայն այդ համակարգի մեջ մենք անընդհատ մատնանշում ենք երեխային։ Արդյոք ծնողի համար կան նախատեսված ծրագրեր եւ կատարվում են աշխատանքներ։ Համեցեք Վարդուի։ Խոսելով ներառական կրթության մասին, չենք կարող չտեսնել ծնողին եւ ծնողի դերակատարումը այդ համակարգի մեջ։ Այսինքն, մեկ անգամ եւս ասեմ, ծնողը հավասարազոր թիմի անդամ երեխայի հետ աշխատող բոլոր մասնագետների հետ։ Եվ առաջին շարժիչ ուժը որպես կանոն, արդյոք մենք էլ ունենք նմանատիպ փորձ, որտեղ ծնողները իրենց անմիջական մասնակցությունն են ունենում, դա նաեւ մարզիկներին քաջալերում է այդ միայնակության, որ առաջին անգամ գալիս են մարզիկները մարզ մանկամրցումների, ծնողի ներկայությունը, ընտանիքի անդամների ներկայությունը մեծ ոգի եւ շունչ է հաղորդում մարզիկներին։ Դա շատ կարեւոր է, եւ տարբերությունը, որտեղ մարզիկի կողքին չկա ընտանիքի անդամ եւ մարզիկի կողքին կա անդամ, շատ ակնհայտ է։ Այո, պաշտպանության կարիք, ցանկացած մարզիկ, մասնավորապես խնդիրներ ունեցող երեխան։ Համեցեք Ռոզան։ Որքանով որ ծնողը պատրաստված է երեխային ներառելու հասարակություն, այնքանով ավելի արագ է ընթանում երեխայի հասարակություն ներառումը։ Դրա համար մեր կազմակերպությունը շատ կարևորում է ծնողների պատրաստվածությունը այդ առումով։ Եվ մենք շատ հաճախ օգտագործում ենք ծնող-ծնող աջակցության խմբեր եւ հոգեբանական տրեյնինգներ ենք իրականացնում հենց ծնողների համար, որպեսզի իրենք պատրաստ լինեն իրենց երեխաներին ներառելու։ Որքան ծնողը պատրաստ է, երեխան հեշտ ներառվում է հասարակություն։ Իսկ դրա համար բավականին ժամանակ ճանապարհ է պետք անցնել, որպեսզի ծնողին համապատասխան ձևով հնարավոր լինի պատրաստել դրան։ Շնորհակալ եմ, որքան որ ծնողը գիտի իր երեխայի խնդիրները, անկախ նրանից այդ երեխան ունի հաշմանդամություն թե ոչ, չկա երեխա, որ չունենա խնդիրներ եւ անհարթություններ։ Եվ նույնքան նաեւ ուսուցիչն է տեղյակ բոլոր հնարավոր այն վայրի վերումներից, որոնք կարող են նրան խանգարել։
Սոնա, ես կխնդրեի ներկայացնեք, արդյոք հատուկ ծրագրեր մշակվում են երեխաների համար, եւ դուք ծնող երեխա կապը կարողանում եք պահպանել։ Սիրով Նազենի ջան, մեր դպրոցը երևի առաջիններից մեկն էր, որ ընդգրկվեց եւ աշխատեց այդ նոր ծրագրին ընդառաջ։ Իհարկե բարդություններ եղան եւ ամեն ինչ սկսվեց հենց հոգու աշխարհի վերափոխումից, որովհետեւ գաղտնիք չէ, որ կարծրատիպեր կան, հատուկ այսպես ճակերտավոր վերաբերմունք։ Պետք էր սկսել այդ վերաբերմունքը խարխլելուց, պետք էր ստեղծել հոգեբանական առողջ միջավայր, առողջ մթնոլորտ, հետո նոր մտածել ուսումնական գործընթացի կամ այս կամ այն խնդիրների շուրջ։ Ասեմ, որ մեր դպրոցում ձևավորվեց շնորհիվ տնօրենի աջակցության եւ նաեւ խելամիտ ռազմավարական քաղաքականության, որովհետեւ վերապատրաստեց մասնագետների մեզ բոլորիս աջակից, եւ մենք կարողացանք ստանալ, ունենալ մասնագիտական ուժեղ թիմ, որը կարողանում է բանալի ունենալ իր ձեռքում եւ անհատական մոտեցում ցուցաբերել յուրը, բայց այնպես անել դա, որ երեխան դրանից հանկարծ չվիրավորվի, որ երեխային այսպես ոչ թե շարայլորեն մատուցվին, դա այնքան նրբորեն, եւ երեխան ինքը այնքան արագ է ինտեգրվում այդ նոր միջավայրի, նոր մթնոլորտի մեջ, այ ձեր թույլտվությամբ ասեմ, որ մեր դպրոցում հատուկ կարիքավոր երեխաները զարմացնում են ուղղակի ոչ միայն իրենց ուսումնական գործընթացում ձեռք բերած հաջողություններով, այդ մասին չեմ ուզում ասել, շնորհալի երեխաներ ունեն, որ իրենք են գալիս եւ ասում, մենք ուզում ենք մասնակցել եւ միջոցառումներին։ Ընդդերձ ասել երեխաներ, շախմատի առումով ունեմ երեխաներ, որոնք արդեն Լևոն Արոնյանի հետ մրցումներում հասել են վերջին, մենք տեսնենք նաեւ կադրերը, Սոնա, թե ինչպեսի լավ մեր վերջին, եւ ունենք բոլոր պայմաններն ունենք դպրոցում հատուկ կարիքավոր երեխաներին հասարակության մեջ, դպրոցի մեջ ինտեգրելու, ազատ ձերծ պահելու բարդություններից պայմանները իրոք որ արտակարգ են, երեխաներն իրենց շատ լավ են զգում, եւ ամենակարևորը երեխաներն իրենք իրենց մեջ շատ են սիրում, իրենց ընկերներին օգնում են փոխմբռնման, համագործակցության, վստահության մտնոլորտը ձևավորված։ Քանի երեխա ունեք դպրոցում? 1500-ից ավելի աշակերտ ունենք։ Աշակերտ հատուկ խնդիրները մի փոքր ավելի քիչ են, հիմա կոնկրետ դժվարանում եմ թիվն ասել, բայց ասենք բոլորն էլ ընդգրկված են, ունենք ընթերցասեր երեխաներ, ունենք մրցույթին մասնակցող երեխաներ հատուկ։ Նրանք են ընտրում, հա, թե որ բաժիններ նրանց ավելի հետաքրքիր, թե դուք եք ուղղորդում։ Մի փոքրիկ ուղղորդում, կարող է մի հրաշալի կտավով մեկն է ներկա, մի հրաշալի երաշտությամբ ինչ որ մեկը, դու զարմանում ես, ինչքան խորք, ինչքան աշխարհ կա այդ երեխաների մեջ։ Այստեղ իհարկե նաև ծնողների աշխատանքն է, որովհետև իրենք էլ կանգնած են մեր կողքին, իրենք էլ են հասկանում, թե որքան բարդ է այդ աշխատանքը, եւ փառքու պատիվ ծնողներին օգնում են մեզ, եւ մեր աշխատանքը ստացվում է, չվախենամ ասել, շատ լավ, հրաշալի։ Անշուշտ, եթե ամեն մեկը իր տոկոսային հարաբերությամբ կարողանա աջակցել, ապա դա կլինի արդեն 100%-անոց արդյունք։ Աղավնի Սանդուրյանը, ինչպես նշեցի սկզբում, շատ սիրում է թատրոն, սիրում է ներկայացումներ, սիրում է բեմական արվեստ։ Աղավնի, ես առաջի անգամ խաղացել եմ փոշ դերցակ, իսկ հետո էլ ես խաղացել եմ Սարոյանի հիման վրա գրված տեքստ, որը նշանակում էր ընկերանա։ Հաղավնի, կասես, խնդրում եմ, ում ես սիրում երգիչներից հայկական էստրադայի? Սիրում եմ բոլորին, բայց դիվանագետ պատասխան, բոլորին, ու ես ես հիշում եմ, որ դու շատ սիրում էիր Նարեկ Բավայանին, համենայն դեպս բեմում, երբ որ մի անգամ բարեգործական համերգ էր, ես այսօրվա պես հիշում եմ, թե ինչպես դու նրան փարվել էիր եւ ինչպես էր Միտեվ մալ սիրում եմ։ Բաթին նկարը կա։ Իմ հետ նկարը կա։ Ես հիշում եմ, Աղավնին շատ լուրջ ֆիզիկական դժվարություններ է հաղթարել եւ այսօր մենք տեսնում ենք լրիվ ուրիշ Աղավնի, հա, այստեղ նստած։ Կեցես դու։ Խոսենք մեր մեդալակիր չեմպիոնից եւ հասկանանք, թե ինչպիսի ասպարեզում, ինչպիսի հաջողությունների ես դու հասել, Տիգրան։ Ես որպես նշեցի, ուզում շնորհակալություն հասնեմ մարզկային կորցուն հերթանախագիծին։ Ոայ, շնորհակալ եմ։ Ու
ես պատիվ ունեմ նկարացնելու իմ մեդալները։ Ես 2007 թվականին մինչև 2011 թվականին ես ունեցել եմ հետագա մրցումները։ 2007 թվականին ես գործ եմ խփել լողորդի ասպարեզում, իսկ 2015 թվականին ես գնացել եմ Աթեն Հունաստան, որտեղ գրավել եմ առաջին իգրոց տեղերը։ Բրավո Տիգրան։ Նախապես նշեմ, իմ 2015 թվականին, որ ես առաջին տեղն եմ զբաղացել, ինձ մեդալ շնորհվեց Արտակ Իսրայելյանը, յանի իսկ իգրոց տեղի համար համ մեջքի եմ նողացել, համ գրոր եմ նողացել։ Իսկ շնորհակալություն այդ հարցի համար, Նազնի, բոլորին շատ եմ սիրում։ Շնորհակալ եմ Տիգրան անչափ։ Երբ գիտեք, երբ տեսնում եք, մենք տեսնում ենք ձեր հաջողությունները, հասկանում ենք, որ անհնարին բան չկա, եւ ամենա հուսահատ պահին նման օրինակներ ուղղակի առիթ են հանդիսանում, որ մարդ շարունակի ապրել, պայքարել եւ ընդանալ առաջ։ Շնորհակալություն ձեզ։ Կարճատև դադարից հետո կշարունակենք այսպիսի դրական լիցքերով լի մարդկային գործոնը։ Քանի անգամ կառավարության իդեմս սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարության հասարակական կազմակերպություններով սեմինարներ, ժողովներ, կոնֆերանսներ է կազմակերպել, քննարկվել են այս բոլոր հարցերը, բայց կարծես թե այդ սայլը տեղի չի շարժվում։ Ունենք բանկարժական ինստիտուտ, համալսարան, պատրաստվում են մասնագետներ, բայց այդ մասնագետները պետք է պրակտիկ հմտություններ եւ կարողանան որակյալ մասնագիտական ծառայություններ տալ։ Մարդկային գործոնն է եթերում եւ բազում խնդիրներով հանդերձ մենք այսօր նաեւ բարձրաձայնում ենք այն բացառիկ հաջողությունները, որոնցով պսակվել է այս երեխաների կամքը, նրանց ցանկությունը ապրելու եւ արարելու։ Հանդիսասրահի դահլիճում նստած են երկու մարզիկներ՝ Նոնա Արոյանը եւ Սուրեն Բալասանյանը։ Սուրեն, պատմեք, խնդրում եմ, ինչպիսի հաջողությունների եք հասել ատլետիկայում։ Ես հաջողում եմ անը սպորտային մարզիչներով, այդ հատուկ օլիմպիական խաղերի եմ մասնակցել, ու դեղ չեմ բերել մեդալներ, ընկերներ ու ամեն ինչ լավ է։ Կարճ կոնկրետ, մեդալներ, ընկերներ եւ ամեն ինչ լավ է։ Նոնա, նախ ներկացրեք, ինչ գավաթ է ձեր առջև դրած խնդրումը։ Սա Հունաստանում եմ ստացել, մացանցեմ լողի մնցութի։ Նոնա, ինչն է ամենաբարդ լողորդի համար։ Որ լավ պատասխանի ու լավ լողա։ Իսկ չեք հոգնում կեսից։ Չէ, չեմ հոգնում, շատ եմ սիրում լողը։ Կխնդրեի ներկայացնենք այն բոլոր ծրագրերը, որոնք կարող ենք այսօր նշել, ունենալ, ստեղծել, բայց չունենք համապատասխան միջոցներ։ Համեցեք Ալվինա։ Կարծում եմ, որ այս երեխաների հետ ավելին է հնարավորանալ, քանի որ ինչով եմ կարևորում առհասարակ կենտրոն, ինչու է կարևորում մշակութային ցանկացած տեսակի իրադարձություն, որպիսի տեղի ունենա աուտիզմով երեխաների հետ, քանի որ հենց այդ տեսակ միջոցառումների ժամանակ է, որ աուտիզմի մասին չի խոսվում բժշկական, հոգեբանական, առհասարակ համախտանիշից դուրս, այսինքն այն ինչ կարող է երեխան անել առանց մոռանալով ցանկացած տեսակ համախտանիշ, որ ունի երեխան, այսինքն նրա ունակությունները, նրա այն մտքի թրիչքը, ինչու՞ չէ, նաև որտեղ իրոք շատ հետաքրքիր են ստեղծագործական ռեսուրսները, եւ կարծում եմ, որ ավելի հետաքրքիր կարելի է դրանք կիրառել եւ օգտագործել։ Շնորհակալություն Լուսինե։ Համակարգային ինչպիսի փոփոխություններ կարող ենք մենք մտցնել։ Դե երևի թե գիտենք, որ հանրակրթության մասին օրենքը 3 տարի քննարկվում էր, որպիսի բոլոր հաստատությունները, նախակրթարանները կարողանան ներառման գործընթացը իրականացնել, սակայն մի բան է խոսել եւ ասել, որ օրենքը արդեն գործում է, մեկ այլ բան է խոսել դրա ռիսկերի մասին, միջոցների մասին, մասնագետների պակասի մասին։ Ես կարծում եմ, որ այսօր լուրջ խնդիր է, որպիսի մենք ունենք բանկարժական ինստիտուտ, համալսարան, պատրաստվում են մասնագետներ, բայց այդ մասնագետները պետք է պրակտիկ
ուղղություններ եւ կարողանան որակյալ մասնագիտական ծառայություններ տալ։ Եվ այդ ներառման գործընթացը վերաբերվում է բոլորին, ամենտեղ պետք է լավ ուսուցիչ, լավ հոգեբան, լավ հատուկ մանկավար, լավ սոցիալական մանկավար։ Այդ օրինական մակարդակով դա կարելի կլինի ինչ որ մի կերպ բերել ընդհանուր հայտարարություն։ Դե ինքնպետությունը, քանի որ ամրագրել է օրենքը եւ գա կրթության ազգային ինստիտուտը եւ համապատասխան մասնագետներ, իրենք փորձում են կրթության գիտության նախարարության հետ վերապատրաստումներ իրականացնել, սակայն դա այդքան էլ բավարար չի, որովհետև պետք է մենք նաև հասարակական կազմակերպությունները միջազգային փորձը կարողանանք ներդնել եւ երեխաներին հենց նախակրթարաններում, որտեղ միայն մասնագետով հնարավոր չի ներառել։ Ներառումը դա ամբողջ հասարակության խնդիր է, եւ ծնող, եւ դաստիարակ, եւ ուսուցիչ, եւ ամբողջ համակարգ։ Այ այստեղ ես ուզում եմ տալ մի այսպիսի հարց։ Մենք ունենք տարբեր 100 հազարավոր ներկայացուցիչներ տարբեր ոլորտների, որոնք աշխատել են, աշխատում են հասարակական կազմակերպություններում։ Մենք ունենք հազարավոր հասարակական կազմակերպություններ հաշմանդամություն ունեցող երեխաների հետ հարցերով, տարբեր, հա, տարատեսակ, բայց մենք հիմնային խնդիրները չեն կարողանում լուծել։ Ինչ է ստացվում, որ 90 թվականից սկսած տարբեր ՀԿ-ներ կան, գործում են անհատապես, ենթադրենք 10 հոգանոց խումբն է նրանց թիրախ այս պահին, հա 20 հոգանոց, բայց համակարգային առումով լուծում չկա, չկա մարզադաշտ, որը կարող է երեխաներին տալ հնարավորություն, մարզադահլիճ հաշմանդամների համար, անգամ ներեցեք, բայց երեխաների համար հաճախ չես կարողանում գտնել համապատասխան հարմարություններով պետքարան կամ լոգարան։ Երբևից է այսպիսի հարցերը բարձրացվել են եւ նույն հասարակական կազմակերպությունները փորձել են միավորվելով տալ համակարգային լուծում։ Արդյոք համից։ Ես ուզում եմ մեջբերում անել մի քանի անգամ կառավարության իդեմս սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարության հասարակական կազմակերպություններով սեմինարներ, ժողովներ, կոնֆերանսներ է կազմակերպել, քննարկվել են այս բոլոր հարցերը։ Բայց կարծես թե այդ սայլը տեղի չի շարժվում ու նույն խնդիրները, նույն խնդիրները մնում է այդ հավաքների, ժողովների պատերի ներսում։ Սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարության ուշադրության կենտրոնում ենք։ Որոշակի օժանդակություն ցուցաբերվում է, բայց ինչպիսի, օրինակ։ Այդ սիմվոլիկ գումարները տրամադրվում են 1 կամ 2 փոքրիկ սպորտային միջոցառում կազմակերպելու համար։ Վարդուի, կարծես ավելացնելու բան ունեք։ Իրականում մենք լուրջ անելիք ունենք հասկանալու համար, որ ոլորտ ով ինչ ունի, ինչ ռեսուրսներ ունենք, ինչ պիտի անենք։ Մենք 2014 թվականին իրականացրել ենք մի ուսումնասիրություն, որը կոչվում էր հաշմանդամ երիտասարդները սպորտում։ Շատ տարօրինակ կերպով սպորտի նախարարությունից գումար էինք վերցրել այդ ուսումնասիրությունը իրականացնելու համար։ Եվ այն ինչ մենք ունենք, պարզապես ինչ ապացուցում է ուսումնասիրությունը, շատ ապշեցուցիչ է։ Ես չեմ ուզի թվերից խոսեմ, որովհետև դա ծիծաղելի է ու չեմ ուզենա կրկնվեմ, երբ որ սպորտի նախարարությունը մեզ տվյալ է տալի, որ 150 հոգի շախմատ է խաղում ու շաշկի, որպես սպորտասմեններ եւ որպես սպորտաձև։ Ես կուզեմ խոսել այն մասին, որ նաեւ որես դրական ոլորտն է ուսումնասիրվել։ Մենք չունենք հաշմանդամային սպորտի զարգացման մասին օրենք, հաշմանդամային սպորտի։ Մեր օրենքը լայն իրավակարգավորում ունի, այսինքն երբ որ մեր սահմանադրությունն ասում է բոլոր մարդիկ, ի նկատի ունենք նաեւ հաշմանդամ մարդկանց, բայց կիրառման առումով այդպես չի կիրառվում։ Շնորհակալություն Վարդուհի։ Գիտեք, երբ դուք խոսում եք, ես ակամայից հիշեցի, որ ներառական կրթությունը երբ ներդրվում էր հանրակրթական դպրոցներում, ինձ համար իմ մեջ առաջին հարցը, որը ծագում էր, արդյոք բուն դպրոցը հարմարեցված է հաշմանդամություն ունեցող երեխաների տեղաշարժման համար, գոնե։ Այսինքն կան շատ խնդիրներ, որոնք մենք չենք էլ հասնում դեռս մարզադահլիճ։ Սա այսքան է, իսկ ես լիահույս եմ, որ մի գեղեցիկ օր տարբեր հասարակական կազմակերպություններ իրենց քիչ կամ շատ ֆինանսավորումներով կհամախմբվեն միասին մի ընդհանուր տանիքի տակ, կկարողանան ստեղծել իսկապես գեղեցիկ այնպիսի առողջ միջավայր, որտեղ մեր երեխաները ստանան առողջություն եւ մեզ էլ առողջացնեն։ Տիգրան, ամփոփելով այսօրվա եթերը, կասեք, ինչ երազանքներ ունեք, ինչ նպատակներ ունեք։ Ես նույնիսկ երազում եմ գնալ Լոս Անջելես, Պասադենա, դնալ որտեղ տեղ ես մասնակցելու եմ մեր ցումների լաղի ասպարեզում։ Մեկը իմ երազանքն է հասարակական կազմակերպության դիգիտալ արդյունքի նշած։ Ես ունեցել եմ դահուկային սպորտի ասպարեզում, ես մասնակցել եմ դահուկների
միջազգային փառատոնին, փառատոնին, ընկեր Սեմը եւ ընկեր Վարդուհին մոտիցում ցույց տվեցին մեզ, իսկ հասարակական կազմակերպության ամբողջ կոլեկտիվին շնորհակալություն, որտեղ մենք մասնակցել ենք տարբեր մերությունների, ծունների եւ ինգերես Փարտակ Հակոբյանը, նույնիսկ ինքը մասնակցել է վազքի մերությունների, ինքը բերել է բրոնզ զինմեդալ, դա որտեղ առանձնապես բան չկա ասելու։ Բրավո Տիգրան։ Շնորհակալ եմ։ Ես շնորհակալ եմ, որ այսօր եկաք։ Ցավալի փաստերն այնքան շատ են, որ մենք կարող ենք ասել գրեթե ոչինչի մասին չհասցրեցինք խոսել անգամ, սա ծաղկակախներ խնդիրների, բայց նաև ուրախությամբ մենք փաստեցինք, որ երեխաներ ունեն հաջողություններ, անգամ բազում խնդիրներ ունենալով։ Ավարտելով ես կասեմ մի բան, մենք այսօր խոսում ենք հիմնականում Երևանաբնակ մարդկանց տեսանկյունից ու դիտանկյունից։ Դուրս գանք Երևանից դուրս եւ փորձենք շրջել մարզային վայրերով եւ կտեսնենք, թե ինչպիսի անելանելի վիճակում են գտնվում հաշմանդամություն ունեցող մարդիկ առհասարակ, երեխաները մասնավորապես։ Պատահական չէ, որ ընտանիքները մեկուսանում են հասարակությունից եւ մայրերը փորձում են պաշտպանելով իրենց երեխաներին ավելի մեկուսացնում են։ Դա ընդհանրապես ինքնապաշտպանական փորձ է։ Եթե հասարակությունը բացի իր դռները, ես վստահ եմ, որ յուրաքանչյուր երեխա ունենա նա հաշմանդամության խնդիր, թե լինի բացարձակ առողջ, կդառնա այդ հասարակության լիիրավ անդամ, եւ հաշմանդամությունը չի սկսվում ոչ ֆիզիկականով, ոչ էլ ավարտվում է դրանով։ Դա ընդհանրապես կամքի, ոգու եւ ընդհանուր մտածողության արգասիք է։ Կհանդիպենք կրկին, հուսով ենք այսօրվա եթերը եւս մեկ կաթիլ կլինի այդ ընդհանուր քննարկումների մեջ եւ մի քիչ խթան կհանդիսանա, որպեսզի մեր քաղաքական գործիչները քաղաքական կամք դրսևորեն գոնե այս հարցում, եթե չկա այդ կամքը քաղաքականության մեջ։ Շնորհակալություն։